Stop! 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 St
Thank you.
Come on.
Ah, no, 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 no,
Բակալյաններ մեզ մոտ ճշտամ էլի։ Խնա, Բակալյան, բայց։ Բակալյան։ Բակալյան։
Արարատ Արմենիա 2-ին առաջ մղեց Վարդան Բակալյանը, համար 88. Yeah.
Yeah.
Thank you.
Արարատ Արմենիա 2-ի երկրորդ գոլը խփեց պատվական Ավետիսյանը համար 21. Thank you.
Հյուրերից հաշվի տարբերությունը կրճատեց Մհեր Հարությունյանը, համար 22. Thank you.
Thank you.
Արարատ Արմենիա 2-ի 3-րդ գոլը խփեց Վարդան Բակալյանը, համար 88.
Բաղի հիմնական ժամանակին ավելացվել է 5 րոպե։ Thank you.
Thank you.